ընդհանը դրանում հայ զինվորի, հայ բանահայոց բանակի համարժեք պատասխանին, որի արդյունքում Ադրբեջանի այսպես կա զինվորի ուժերը կամ թշնամին լրեց։ Բայց ինձ մտահոգում է մի ուրիշ փաստ, այն ինչ տեղի է ունենում Հայաստանի և Ադրբեջանի ներքաղաքական կյանքերում, և արդյոք այս ամեն ինչը բացառում է, որ կարող է միջադեպերը պայմանավորված են ամենաբարձր մակարդակով Ալիև Փաշինյան։ Ես ամենեն ինչ չեմ բացառում։ Եթե նայում ենք այս ընթացքում տեղի ունեցած գործառույթները Հայաստանի և Ադրբեջանում, ես վստահ եմ, որ այդ ուղիղ կապը Ալիևի և Փաշինյանի միջև մնում է, նրանք մեկը մյուսին պաստալով կարող է երկու պետություններում քաղաքական իրավիճակը վերահսկողության տակ պահելու համար գնան նման սադրանքների։ Ինչից է ինչը։ Նախ տեսեք, երբ որ խոսվում էր այդ իրավիճակի մասին կառավարության նիստում, մինչ այդ Փաշինյանը հանդես էր գալիս հայտարարությամբ, որտեղ կարծեք ամեն ինչ սևով սպիտակի վրա գրված է։ Բայց երբ որ զեկուցում է պաշտպանության նախարարը, այլայլված, այո, ես համաձայն եմ պարոն Ավետյանի հետ, նույնիսկ սարսափած կամ հոգեկան ծանր վիճակում գտնվող Նիկոլ Փաշինյանը մի տեսակ փորձում է արդարացնել բարեկիր Ալիևին, ասելով իսկ գուցե ուազը իրող նրանք տեղ մոլորվել էին, արդյոք անել է, դրա համար էին ընդարձակվում, որ գային ուազը տանեին։ Իհարկե պաշտպանության նախարար Դավիթ Տոնայանի հստակ պատասխանը, որի մեջ կար նաև այն, ինչ որ պետք է լինի պաշտպանության նախարարների խոսքի մեջ, սթափեցրեց Նիկոլին, բայց Նիկոլը կարծեք թե չբավարարված մնաց այն առումով, որ ինքն ու Ալիևը ախր մի քիչ ուրիշ ձևով էին պայմանավորվել։ Ուղղակի մտածել էին, դե ասֆալտին են փռում, պատին են ձեկում, այդ բանի տակ մինչև մերոնք գործողության դիմել իր անտի զեկուցեն ինքը թույլտվություն տալ, չգիտի, որ ոչ պատերազմական իրավիճակում ինքը շարքային վարչապետ է, այն էլ տգետ վարչապետ։ Եվ մեր պաշտպանության նախարարությունը, գլխավոր շտաբը գործողությունները կատարել էին առանց զեկուցելու Նիկոլ Փաշինյանին, ճիշտ է եղել նրան դերակ պահել։ Ես կարծում եմ, այստեղ ինչ-որ բան Ալիևի և Նիկոլի պայմանավորվածության մեջ չի ստացվել և մեր բանակը ցույց է տվել, որ այսօր ինքը մեր ոստիկանի նման պատրաստ չի ենթարկվել տգետ որևէ մեկի, որը հրամայում է տատիկին, պապիկին, գետին թորների աչքի առաջ, ինչ է դիմակ չենք։ Մյուս